Դերասանուհի հաղորդավարուհի Զարա Արամյանն ամուսնացել է 2001 թվականին։ Նաև ամուսինը Արտաշես Գասպարյանը, երկու երեխա ունեն՝ Էլենն ու Գուրգենը։ Հավելենք, որ Արտաշես Գասպարյանը առաջին ամուսնությունից որդի ունի, ով ի դեպ իր ու Զարայի հարսանիքի ազատ բաշին է եղել։ Էլեն Գասպարյանը հաղորդավարուհի է, այժմ աշխատում է Նոր հեռուստաընկերությունում։ Էլենի խոսքով Զարա Արամյանի դուստրը լինելն իր համար միշտ պարտավորեցնող է եղել, սակայն երբեք այդ փաստից չի օգտվել։ «Չեմ ցանկացել, որ նոր ծանոթության շրջանում առաջին կարծիքը կազմեն ինչ է թե ես Աստղի դուստրը. Դրա համար ես ինքս երբեք չեմ ասել, թե ով է իմ մայրը, որպեսզի իսկ ճանաչեմ որպես անհատ, իսկ հետո ժամանակի հետ իմացել են և բնականաբար հաճելի զարմացել. Հանդիպել եմ մի այնպիսի մտածելակերպի, որ Աստղի երեխան պարտադիր մեծամիտ է. Փորձում եմ ամեն ձև կոտրել այդ կարծրատիպը», մի առիթով խոստովանել է Էլենա։ Վերջինս խոսքով մայրը իր լավագույն ուսուցիչն ու քննադատն է։ «Մայրս ինձ մանկուց եղել է նաև ընկերուհի, իսկ հիմա արդեն կոլեգա, ուսուցիչ, խորհրդատու, ով տալիս է շատ ճիշտ և առողջ արձագանք, այնուհետև խորհուրդներ, որոնց ես ձգտում եմ հետևել ամենայն պատասխանատվությամբ», ասել է նրա դուստրը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։